Եթերում կամուրջ ծրագիրն է։ Սփյուռքը Հայաստանով է իմաստավորվում։ Հայաստանն ուժեղ է սփյուռքով։ Միասին շենացնենք Հայաստանը։ Երկուազարինը թվականի ստեղծված հայկական վիրտուալ համալսարանի հիմնադիր նախագահ Երվան Զորյանը, ով մասնակցում էր Հայաստան Սփյուռք 5-րդ համաժողովին, նկատում է, որ Հայաստան Սփյուռք գործակցության համար կարևոր նախապայմաններ են երկուստեք փոխգործակցությունը եւ հանդիպումները։ Հայաստանը որպես գետրոն, մեր գորիզն է որպես ազգ, բայց մեր ազգին մեծամասնությունը այսօր գտնվի Սփյուռքի մեջ։ Նրանք որ գորիզը պետք ունի շատ լավ ձևով համատվելու իր հարաբերությունները եւ նույնպես այդ բազմակամությունը գինա Սփյուռքի համայնքներում։ Ամեն մեկ համայնք իր գարկին Հայաստանի հետ գաբեր միշտ կհաստատի, բայց միասին է որ այդ բոլորը կարող են կնել, կարող են իրար ու հասցերը հասկանալ եւ այդ հասցերեն շատերը նույնանման են եւ միացյալ լուծումներ կինա։ Իրար հետ թե դիմաց հանդիպիլը ավելի արագ կլուծի հասցերը։ Թե մենք կհավատանք որ ամեն ինչ թեմատիմաց նստելով չլա, վիրտուալ միջոցներ այսօր ունենք, օնլայն միջոցներ ունենք, որոնց միջոցով շատ բան կարելի է փոխանցել իրար ու իրար սորվեցնել, իրար մեջ օգտվել, բայց եւս վիրտուալ բաները գողքին պետք է ընդհանրապես ունենանք, որպեսզի իրար ու օգտակարը լինենք եւ մենք մեզ ավելի զորավոր ազգ մնանք։ Սակայն կա մեկ կարևոր հարց, որ համախմբում է եւ անհանգստացնում երկու կողմին էլ, դա ըստ Երվան Զորյանի հետեւյալն է։ Ասքին հզորացումն է մեր ուզած։ Մեր ասքը եթե զորավոր չլա, հատկապես մեր երդասարտությունը իրենց ասքով դոկորված չլան, հբարձ չլան, զորավոր չսկան, մեր ասքը դդգարանա ժամանակի ընթացքին։ Մեր 10 միլիոնը գամած-գամած կնվազի, բադահերի ժամանակի ընթացքին ուրիշ շրջաններու ադլալը։ Մեր բադականությունն է այդ զորությունը իրար հետ բաժել։ Այդ զորությունը մի քանի բանով գլա։ Այդ զորությունը քու ինքնությունը լավ ճանչնալով գուկա, այդ զորությունը քու լեզուդ լավ գիտնալով գուկա, այդ զորությունը Հայաստանը զորավոր լալով, Հայաստանի էկոնոմի զորավոր լալով, ծո աս ամենը գուկան մեկ մեզ զորացնելու, մեկ մեզ պաշտպանելու համար։ Ես գազեմ որ ընտանուքի ձեւ մեջ համերաշխեմ, բայց ինչպես ամեն դեր գնամ անցմը գաբը զորավոր լալ ու շանցիմը գաբը քիչ ավելի հեռու լալ, քաութմը ավելի զորավոր գաբազլա, քաութմը բագաս զորավոր գաբազլա, որ հաշ չի գազեմ այդ մեզի համար։ Եթե ոմը գակ մամայքները վիդեո ուսեն, իրենք իրենց կոզունեություններն էլ առանց օգտվելու Հայաստանի մեր բադաստանը, շատ բարի, թող իրենք իրենցն են, ու իշտե բադաստեն ավելի կորձակցելու, շատ բարի, անոնց դա կորձակցին, բայց հարցեր չի գանից, ռոբլեմ չեմ տեսնա դիգա, ինքնուրույն աշխատելու կամ խմբային աշխատելու դարբերություններ են եւ գտնալ կան։ Շատ մտքա որ դերեգության բագաս ունի, չի գիտե, եւ հիմա մենք ասով արդեն ֆորմատիկ գիտնան ինչ կա եւ այդու համար որոշեն ինչ իրենց պետք է։ Գրգին կային որ սպյուկը շատ դարազված է, շատ-շատ երկիներու մեջ, դժվար է այդ ամենը շատ ծահուն ձևով ընելը։ Գազեմ որ պետք է Հայաստանը կամ ադմիացիալ մարմինը իր դալիկները ունենա, որոնք բազմաթիվ են, բազմադեսագ են, եւ ամեն մեկ համայնք իր գարկին նայի թե ինչի պետք ունի, այն օգտագործի եւ հրամցնի իր դեղուին ժողովուրդին։ Հայկական վիրտուալ համալսարանը նորագույն լեզվամշակութային ուսումնական ձեռնարկ է, որը աշխարհասփյուռ հայերին հնարավորություն է տալիս ստանալ հայկական կրթություն անկախ տարիքից, բնակության վայրից եւ գիտելիքների մակարդակից։ Վիրտուալ համալսարանը բաղկացած է 3 բաժիններից՝ լեզու, պատմություն եւ մշակույթ, որոնցից յուրաքանչյուրը առաջարկում է գիտելիքների տարբեր մակարդակների 4 դասընթաց։ Աշխարհում մեկ հայկական կրթության հասանելիության սահմանները ընդլայնելու այս ծրագրի նպատակը իրականացնելու համար համալսարանը դասընթացներ է առաջարկում 6 լեզվով՝ հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, իսպաներեն, իսկ վերջերս նաև թուրքերեն։ Վիրտուալ համալսարանն օգնում է հայապահպանությանը, քանի որ աշխարհի տարբեր ծայրերում գտնվող մարդիկ այսօր համացանցի շնորհիվ կարող են մասնակցել համալսարանի դասերին, ասում է Երվանդ Զորյանը։ Մենք 5 տարի է որ հայական վիրտուալ համալսարանը բացած ենք հանրության, եւ ադոր բաճարավ շատ մայրու հասան, շատ մի երդասարտ հայրու հասան, որոնց ուրիշ միջոցով գալի չեր հասնել։ Մեր ավանդական սպիրկեններ չեն, մեր ավանդական գարուցներեն, գազմագ միջնեններ չեն անանցիկը, ունիք անկան անհատներ, հաճող անհատներ, զորավոր անհատներ, բայց անհատները որ գտնվին հերու երկիներու մեջ, հերու համայնքներու մեջ, ուրիշ ծեր չունի միանալու իրենց ազգին, եթե ոչ ինտերնետով։ Ցանկություն ունեն, բայց միջոց չունեն։ Ցմեք այդ ձևով այդ ցանկությունը միջոցին գաբեցինք եւ իրենց տվինք ամ միջոցը, որ իրենց կողունակությունը գտար, դերեգությունը գտար եւ գաբը գտար։ Եվ այդ ոչ թե այդ անձը, ինչպես որ մենք ասենք գստական հաստատ, միայն դստությունը չէ նվադակը, այլ հայության գաբելը եւ հայ ուրիշ անձերու գաբելը։ Դասարանն
ներով ադվերչուալ դպրոցով շատ մայեր որ իրար չէին ճանաչում իսկ նույն քաուտի մեջ են իրար չէին ճանաչում դապե համակներու մեջ գամուչները ստեղծվեցան եւ մատիկ 20 իրար հետ հարաբերել ուրեմն այդ գամուչները ստեղծելու եւ հայությունը ավելի իրարու գաբելու ծավ մեղավ Հայկական վիրտուալ համալսարան ուսանողներ ունի շուրջ 50 երկրներում, սակայն ամենաշատ ուսանողները Միացյալ Նահանգներից են, որին հաջորդում է Վրաստանը, Ֆրանսիան, Ռուսաստանը, այնուհետև Հայաստանը, Կանադան, Ուրուգվայը, Արգենտինան եւ այլն։ Ամենաքիչ ուսանողները Թուրքիայից են։ Կան ուսանողներ նաեւ այնպիսի երկրներից, որտեղ հայեր չկան կամ շատ քիչ են։ Օրինակ, Աֆրիկայի մի փոքրիկ Ռեյունիոն կղզուց 4 աշակերտ ունենք Շանհայից, ասում է Երվան Զորյանը, որոնցից ընդամենը մեկն է հայ, իսկ մյուսները ամուսնացել են հայի հետ եւ սկսել են հայերեն սովորել։ Հայ եւ օդար այսօր իրար մեջ շատ հերուչ են ադեններ։ Կային որ կան գես հայեր, կարոտ հայեր, երեկակ։ Մեկ դակերություն չենք դրել։ Մենք բացած ենք մեր ծույլը բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են հայությամբ, հայական դերեկությամբ, հայական գիտելիքներով, հայկական լեզվով։ Հիմա մեր այսօրվա ուսանողության, այսինքն դավա մեջ հազարներով ուսանող ունեցան, անոնց 10% են քիչ մը ավելին ոչ հայեր են։ Այսինքն 0 հայություն ունի այս արյունի մեջ, ոչ թե 25% հայ։ Անոնք կան դապեր գաբեր ունեցած են հայության հետ, ոմանք իրենց ընտանիքի բաժաներով, ոմանք քոզի բաժաներով, ոմանք միշագուտային հետաքրքրության բաժաներով, բայց 10% մեր ուսանողներում ոչ հայեր են, ոչ հետաքրքրական է։ Գիտեն որ մեր ունեցածը շատ ավելի մատուցելու են, եւ իրենց ինչու՞ չէ քիչ-քիչ հայացնելու են։ Ռեպորտաժը պատրաստեց Նաիրա Աղաբեկյանը։ Գործով կամրջենք Սփյուռքը Հայաստանին։